Աստվածաշնչյան իր սիրած այս դողի հետքերով ինքը ողջ է, ողջ է և բոլորիս բաղում է ստեղծագործական լարման մեջ, ինքը բացարիք և բացարձակ քաղաքական մտքի դեր գրում է ոչ թե այդ պահի համար և դրա համար օրվա մեջ միշտ չէ, որ ընդեռնելի է կամ լրիվ հասկանալի, բայց գրում է տասնամյակների և միգուցե ավելի երկար ժամանակահատվածի համար։ Ինքը ամենաազատ խոսքից, ազատ մեթոդաբանից յուրեղացնում է ազգային ամենաուժեղ առաջարկը, իսկ ազգային առասպելը քանդում է և դարձնում սովորական և համամարտկային։ Դրա համար երախտապարտ եմ, որ դիկան Հայրապետյանը այսօր քրքերի միջոցով գա, որ իր հիշատակը մնում է նաև իր ստեղծագործությունների միջոցով, և մենք էլ հասունանանք այդ աստիճան, որպես պետություն, ազգ և հասարակություն, որ թեկուզ ուշացումով հասկանանք մի փոքր Տիգրան Հայրապետյանի թողած ոչ միայն հսկալ ժառանգությունը, այս շատ սովորական առաջարկը մեր երկրի հեռանկարի և ապագայի համար։ Շնորհավոր տարեթվում։